Ara, Simon, Vache, Sarkis եւ Setrag հայրենիքեն հերու, ըսպիրկը հայ սերունդյազը դամարդիկներն էին, որոնք հայրենիքին սյուրին զոխվեցան։ Զոխվեցան անոնք անիրավված հայրենիքեն դեղահանված ժողովրդի թադին ի խնդիր։ Անոնք նահատակվեցան հայ թադը աշխարհին ծանոթացնելու բայկարի աշխատանքի ճամփուն վրա, որոնց հերոսական գործողությունը ոչ միայն աշխարհը ցնցեց, այլ հայության անբացատրելի հբարդանքին արժանացավ։ 30 տարիներ առաջ 5 երիտասարդներ քալեցին այդ ճամփան հայրենիքի սիրուն, թեև այսօր այդ օրերը չեն այլևս, ու մենք կգիտակցենք, որ այսօր թիվանագիտական ու քաղաքական ճամփան է, որը հայտարարի լուծման ի խնդիր գրնա ծառայել, այնուամենայնիվ գիտենք նաև, որ քերակույն զոհաբերության վգաները երբեք չեն մեռնիր, այլ անոնք նոր սերունդներու գերտման մեջ իրենց լրելյան ներդրումը եւ տրոշմը գտնեն։ Այժմ, սիրելի ուղղանցիրներ, մենք պիտի ուղղանցենք Լիզբոնի 5 հիշադակի, Լիզբոնի 5 նահատակներու Սիմոն Յահնեյանի կրոչը, Մարալ Յահնեյան Թորոյանի խոսքը։ Սիրելի ընտիրներ, այժմ Վանացանի ստուդիոներն ներս մեզի հետ է ընկերուհի Մարալ Յահնեյան Թորոյան, Փարի եկածեք Վանացային, ընկեր Սիմոնին հիշադակը անմար մեր եւ ձեր սրդերուն եւ մտքերուն մեջ։ Ընկերուհի Մարալ, այսօրվան հայտակրով գպապակինք այսպես որոշ տեղեկություններ փոխանցել մեր ընտիրներուն ընկեր Սիմոնի մանկության մասին, ինչպես էր դան մեջ դպրոցը, ընկերներուն հետ ինչպես էր իր վերաբերմունքը, ինչ կնակ այսպես վերհիշել եւ մեր ընտիրներուն փոխանցել։ Ահ, բարև, բարև։ Սիմոնի մասին խոսելու համար, կամ ավելի ճիշտ Սիմոնի մանկության մասին խոսելու համար, նախ պետք է ակնարկեմ եւ անդրադառնամ ծնողքիս։ Հիմնականին մեջ Սիմոնին եւ բոլորիս կրթությունը, դաստիարակությունը եւ դունեն ստացած տաստի հայեցի տաստի արագությունը ծնողքես կախյալ եղած է եւ դա մեջ է, որ սկիզբեն ի ձնե շատ հավանաբար սկսած է ներառվել մեր մեջ այդ հայկականությունը, կամ որոշ ուղությամբ մտածելած է որպես եւ ցանկի ընթացք ընթանալը։ Սիմոնն ալ այդպես եղած է, բայց Սիմոնը հագարակ նույն գրթությունը ստացած զավագի քիչ մը դարբերեր, նաև որովհետև իր նկարակիրը դարբերեր։ Մանկուց քեթե եղած է կամ ունեցած է այդ նկարակրի հատկությունները, ինչ որ մնացած է իր մեջ մինչև իր մեծած տարիքը, մինչև երիտասարդությունը։ Նախ փոքր տարիքին Սիմոնը ուներ շունչի ներություն, եւ որում պատճառով մենք փոխադրված ենք որպես ընտանիք անջար, և մինչ այդ հիվանդությունը թոթափելը, մինչև 13-14 տարեկան մնացած եւ ապրած ենք անջարի մեջ։ Հավանաբար այդ քյուղի ցանկը եւ քյուղի գրծությունն ալ իր որոշ ծրոշմը ունեցած է։ Բայց դիկուց շատ հանդարտ էր մանկության, ինչ որ մնացած էր մինչև վերջ, սագավախոս, նույնիսկ փոքր դարիքին այդ խոսքը, խոսիլը, շատա խոսելը, միշտ խոսիլը իր մեն նվազ պակաս եղած է, հաջախ եղած էր լուր։ Ինչպես ասի ստացած ծնողքիս դաստիարակությունը, մանկութենեն արդեն հայությունը իրեն համար առաջնահերթությունն էր, առաջին դեղը գրավեր հագարակ բոլոր եգող կամ օրերու թավալումին ընթացքին, հայություն եւ հայկականություն իր ցանկի առաջնահերթքիցներ, ինչ որ ալալար, ինչպես որ ալբերային օրերը, եւ այդպես շարունակվեցավ։ Դպրոցը եւ ընկերներուն հետ շատ մդերմիկ, շատ ընկերային, շատ քուրքուրո, շատ ընկերասեր, ընկերները անշուշտ շատ ավելին գվգայեն իր մասին, որովհետեւ ընկերական միջավայրի մեջ ամեն բան չէ, որ ընտանիքի անդամները գտնան։ Նաեւ շատ արգածախնդիր, անվախ հանդուկն պես միևնույն ադեն շատ թծախնդիր, հատկապես թիմացինին սկացումները հարկելու եւ թիմացինին սկացումները այսպես չվիրավորելու միդումը միշտ սկիզբեն շատ մեծ եղած է մեջը, ինչ որ ասի ընկերները պատմություններ կպատմեն եւ կվկայեն։ Շատ սիրած է ընկերներուն,
նույնը դպրոցի բարակային, որովհետև դպրոցական ընկերները նաև ֆեդակային եղած են իր ցանկի ընկերները, շարունակված է այդ կապը։ Ֆեդակային ագումբի ընկերները, ագմբային ցանկը, ընկերասիրությունը, որոշ փծախնդրություն ամեն բանի նկատմամբ, հակառակն օր, որ այդ տարիքի երիտասարդի եւ դրոց տերևս այդքան ալ 100 ար 100 հարիր չէ, մինչև իսկ այդ օրերուն, որ գաբրեինք, եթե ժամանակաշրջանին մեջ առնենք, որտեղ իր ժամանակին մեջ եթե քննարկենք, սկսյալ իրենց նկարակրային փնավորութենեն, իրենց ապրած կյանքը, ճիշտ է, պատերազմի դարիներ էր, այդ պատերազմի դարիներու դղակն էին, ասոնք, ագումբ հաջախող, իրենց համար շատ վեհ քաղապարներ եւ այդ քաղապարներուն հետ ընթացող, այդ քաղապարներուն համար ընթացող, նաև չշեղիլ այդ ճամփեն, այդ սերունդի դղոց շատ յուրահատուկ էր իրենց համար, շատ իրենց նկարակրին հարմար էր այդ դղոց մեմեգը եղած է, քիչմը ավելի, քիչմը չափեն ավելի հպարտ իր հայկականությամբ, շատ մոլի այսպես կապվածությունը իր այդ ժամանակ չդեսած հայրենիքին, երազած հայրենիքին, որուն համար մեծ այսպես ծխչումի կամ ափսոսանքի բանը նաև մեր հոգիներում մեջ մնացած է, որ այդքան խորը սիրել, այդքան հավատալ, այդքան ուզել, այդքան հերու մնալ ամեն բանը, որ գհերացնես ինք այդ մտածումեն, այդ ճամփու ընթացքեն եւ չդեսնել այդ հայրենիքը, հագարագանոր, որ նաև ի խորոց սրդի գհավադամ, որ թերևս աս դղոց ըրածը ինչու չէ մեծ թերուներ ատ հայրենիքին իրականության մեջ։ Եթե այլ գողմ ուզենք տանել այս իմ մեր խոսակցության ուղությունը, իր մանգությունը այս ձևով անցած է, կրնամսել բադանեգությունը, ինչպես որսի Բեյրութի մեջ պատերազմի օրերուն, երիտասարդությունը արդեն լրիվ դարված մի միայն այս տեսակ հարցերով, այս էր Սիմոնը, գամքը զորավոր, ուժ կգտներ մեջ ամեն բանի թեմ գենալու, քիչ խոսող, բայց շատ հոգադար, չափեն ավելի հոգադար եւ շատ փուխ, շատ մեծ կապվածություն ուներ մորս, նույնն էր մայրս իրեն հանդեպ, եւ միշտ կսեմ առաջին միտքը, որ գուկա երբեմն այսպես մտքիս, ինչպես քնած Սիմոնը, ինչպես մամայեն հերացավ Սիմոնը, շատ մեծ կապվածություն ուներ, որովհետեւ դժվար թե, ես կգարձեմ մյուս տղակնալ նույն նկարակիրը ունեին, շատ արիտ չէին դար իրենք իրենց սխալելու, նույնիսկ եթե սխալած են կամ սխալներ գործած են, իրենք իրենց այդ իրավունքը չեն տված սխալելու այնպիսի բաներու մեջ, որ նկարակրային է, որ հիմնական է, որոնց մեջ կարելի չէ հերանալ, որոնք կարելի չէ անդեսել, կամ որոնց մեջ կարելի չէ զիջումներ գադարել։ Եվ եթե աս բոլորը գաբենք իրարու եւ վերլուծենք այսպես իրենց նկարակրային այդ ուժը, ճիշտ է, գզարմանամ մինչեւ հիմա այդ կատարվածին համար որպես ակտ, որպես նախորդ չունեցող եւ հակառակը, որ իր սրտե կցանկամ քալիքը չունենա, որպես դեսակ իր մեջ նման կորձողություն, ոչ որպես միտք կամ քաղաքար կամ թադիմը համար մղված բայկար, ոչ այդպեսին, այլ որպես ցև, կորձողության ցև, դեռ մնալ գսկաս, որ այդքան ուժեղ նկարակրային գերդումները թերևս նաև կարելի էր ակնկալել այսպես բան։ Ինչ կնշանակե ձեզի։ Հիմա հուլիս 27-ը, ժամանակին հուլիսը 25-ն մինչ 27-ը կնշանակեր խանասոր, հետո հուլիս 27-ը խանասորին կապված նշանակեց այլ բան։ Հիմա եթե որպես պարզապես որպես քույր արտահայտվիմ, շատ խորունգ ցավ, իսկապես շատ մեծ գորուստ, որ 30 տարվա ընթացքին ոչ փոքրացավ, ոչ մեղմացավ, ոչ
նույնիսկ մեկ քայլով յետարց իր դերը չունեցավ մեր կյանքի մեջ, այդ առաջնահերթ առաջին օրերուն նման այդ ցավը շարունակեցինք ապրել, որովհետև հագարական օր, որ արորիա գաբրինք նաև իր հետ վստահ եմ մյուսները բոլորը նույնն են, մեր աչք բացած վարգյանեն մինչև քնածած երկ վարգյաններ, եթե ասեմ, որ չկար վարգյան, որ հերանա մեր միտքեն, չափազանցած կամ սդած չեմ լար ընդհակառակը մեր արորիայի մեջ շատ մեծ տեղ ունեցավ, եւ թերևս ադոր համար էլ չփոքրացավ այդ ցավը, մնաց ամեն վարգյան այդ բացակայությունը, այդ գարոդը, շատ մադեններ ապրած ներկա կյանքի ցուսախապությունները, ինչու՞ չէ նաև այլ վարգյաններ, այդ ոգևորումները, որը միշտ արգա է Արցախով, արցախյան պատկերներով, Արցախի մեջ գրված սիմվորով, ներկա Հայաստանով միշտ արգա են ասում, եւ այնքան ադեմ, որ այդ տեսակրթություն կստանաս, այդպիսի հաստիարակությամբ մեծած կլաս, եւ այս օրը դգաբրիս հնականաբար երկուքն ալ գաբրիս, եւ այդ երկուքի մեջ ալ իրենց ներկայությունը կա, միշտ իրենց միտքը, իրենց ներկայությունը, շատ մբարականերու ինքինչպես կմտածեր, ինքինչպես պիտի թիրքորոշվեր, ինք այսպես պիտի ասեր, ինք այսպես պիտի մտածեր, աս բոլորը արորյա մեր մտկերում մեջն է, քանի մեր չի վերջո իրենց հետ ապրող հարազատներն ենք, եւ այդ ցավը իսկապես մենք սկացած ենք։ Ինչպես ստացաք գործողության լուրը։ Երևս այս հարցումին պատասխանը միակ պատասխաններն է, որը ոչ կուզեմ վերհիշել, ոչ կուզեմ արձարծել, սակայն քանի ուղեցիկ շատ անուղակի ստացանք լուրը, շատ հերավոր բարեկամները հերացայնային զանգով մա, որը անշուշտ հստակ չէր, սակայն այսպես բղդոր միտք մա դրավ մեր մեջ հերացայնային խոսակցության հետ, եւ արաբական թերթիմը անունն էր, որ դրված էր, որում մեջ հայտարարված էր նման լուրմը, բնականաբար ալ մենք իրար հետ խոսակցության որպես արդյունք, հարազատներով հետ որպես խոսակցության արդյունք ցերտը ցերկ բերինք, այդ առաջին վարյաններուն ասեմ, որ մեզ մեջ ոչ մեկը չգաբեց Սիմոնը այդ տեպքին կամ չուզեց թերևս գաբել, սակայն երբ սկսավ նաև մարդոց հոսքը կամաց-կամաց, ընկերներու ներկայությունը դան մեջ, իրականության մեջ շատ շփոթ է ցուցիչ էր, եւ քիչմը ոչ թե եղածը այսպես ավել ծնող, այլ այդ շփոթին դատնու վրայության մեջ միշտ չկիտնալ ինչ կանցնի գտարնագոր չորս կողմդ, մինչ կեսօրվա շուրջ արդեն հստակացած էր քրեթե ամեն բան, թե պատկերասպիրի գայաններ են, թե թերթեր են, թե մարդոց լսած լուրերու փոխանցումներ են, եւ երեգալ ես արիթով մա խոսակցության նույն բանը գսեի, այդ առաջի թերևս Մեգիյանի շաբաթը, ոչ թե մի քանի օրը, որպես ընտանիքի անդամներ մենք զիրար չեն տեսանք, ես մորս չէի տեսած այդ օրերուն, բսի կեղբորս չտեսա, հորս չտեսա, մեզ մեր յուրաքանչյուրը սենյակ մներ, և այսպես հարյուրավոր մարդոց ընկերակցությամբ, նույնիսկ թերևս չէինք կիդեր, հիմա նույնիսկ բաներ գա, չեմ կիդեր, իրականության մեջ չեմ կիդեր, մորցած եմ, հանքրվամ մը գա մինչև իրենց թաղումը, որը նաև շատ երկար տևեց, երկու ամիս այդ վիճակը ապրեցանք, այդ խառնաշփոթը, օրեր եւ հանքրվաններ, թեմքեր գա, չեմ հիշեր հիմա, լավ է որ չեմ հիշեր որոշ բաներ, դե վադե չեմ գիտեր, բայց այդ կանգորսված շրջան մներ, որ հիշողությանս մեջ շատ բաներ գա, որ գործված է, որովհետեւ նաեւ դերևս այդ վարգյանին չէի գիտեր ինչ կապրիմ, ատալ իր տեղը ուներ,
վերջին շրջանին սկացած էի փոփոխություններ, նորություններ, Սիմոնին հետ կապված ուշացում, նգարակրի դարբերություն, վարվելագերբի փոփոխություն եւ այդ բոլորը ձեր մտքին մեջ այսպես հարցումներ կամ հարցադրումներ կստեղծեր։ Եթե ասեմ ճշգրիտ սկալ դարբերություն, ոչ, այդպես չի եղած։ Սի սկիզբեն շատ ուժեղ էր, նույնիսկ ոյև է պանցույց չդալու, կասկած չարդ ընցնելու։ Միակ կասկածելի պանը, որուն համար այսօր ոչ թե կմտացեմ, այլ ուղագի ներքին այսպես խրովք մահարցմն է, մենք տամ մեջ նաև սորված էինք, կամ այդպես կապրեինք, շատ մեծ վստահություն ունենալ իրարու հանդեպ, շատ մեծ վստահություն ունեինք, եւ մարդ մյուսին մույսով, այսպես մյուսին կորձով հետաքրքրվելու, կամ այսպես շատ շատախոսության դանող հետաքրքրությունը գոյություն չեր ունեցած։ Սակայն օրմը Սիմոնին գղբված մեկ թարագը իմ մտքիս մեջ այսպես որոշ ոչ թե փամը արդնցուց, այլ մտածել դվավ ինձի, որովհետև մեր դամ մեջ կղբված թարակ գոյություն չէ ունեցած, և բադահական բան աշխատանքի ադեն, երբ այդ թարակը գղբված տեսա, հագարակ որ փանալին վրան, բայց կղբված, հագարակ անոր որ մտքիս մեջ այսպես փամ մտարցավ և չտարցավ, չեմ գրնար իստսել այսօր, արդյոք ինչ կարած թարագին մեջ, պետք էր պանայի այդ թարագը, որը չպացի, պամը որ գարե պետք չեր դեսնել, կղբած էր, պամը որ թերևս իհայտ կպերեր որոշ պաներ, գամ նվազակույնը մեր մտքին մեջ միտքեր գարտնցներ, այսօր նույնիսկ չեմ գրնարացել, թե ճիշտ էր հրածս, թե ճիշտ չէր։ Միշտ այդ եթեները գոյություն ունին և ադոնք է, որ կչարչարեն, և այսօր հարց կուդամ ինքս ինքիս, երանի պանայի, դարբեր փամը գրնարելալ, եթե պանայի, հագարակ որ գսեմ փանալին վրան էր, և փնական երևույթ չէր, որ կղբված թարագը լար մեր տան մեջ, ինչու կղբած էր այդ թարագը։ Իր վարմունքով նաև, որովհետև օրերը բադերազմի օրեր էին, և դղակը այդ օրերում բահագություն գնային, Սիմոնը այդ ժամանակ արևմտյան շրջան երևանյան բահագություն գներ, հաճախ կփացակայեր, երբեմն նույնիսկ շապատներ, այդ բոլորը նաև դեղի չդվին կասկածի։ Վերջընթեր օրը, օրինակ, այդ օրը, որ մեկնեցավ դունեն, ատկե մեկ քիշեր առաջ, որ դուն եկած էր, այդ օրը կոնե պետք է հարցադրումներ դներ մեր մտքին մեջ, իր այո կիչ մջղային վիճակը, կամ շատ հոգադար ընթացքը, որոշ նաև հոգեպանական վիճակներ կա, որ այսօր կպատկերացնեմ, որը պիտի ուզեի տեսած չլալ, սակայն կդարձեմ, որ դակավին ժամանակը չէ, նույնիսկ այդ մասին խոսելու, պետք է որոշ հարցադրումներ առաջացնեին, բայց խաղաղ, հանքիստ, այսօրվա նման դարբեր մտածումներու դանող միջավայր և մթնոլորտ չէր այդ ժամանակ, գամ նման այսպես նախորդ ունեցող փամը չէր եղած, որ մինչև իսկ ատքծով մտածեինք, հագարականոր որ այդ ժամանակը շրջանը նաև մեր ահապեկչական գործողություններու ժամանակաշրջանն էր, կարճ խոսքով պետք է ասել, որ ոչ, ըտքերնես կոնե նման բան երբեք չէ անցած, և ինք երբեք տեղի չէ տված, որ այդպես բամը մտածենք, մինչև իսկ հացած ադեն գադակով արարգայի մասին նյութ եղած էր, և ասավ, երբ վերադառնամ կբերեմ,
Ինչպես բաժնվեց ավանդանիքեն, ինչ էր իր վերջին խոսքերը, նախատասությունները, դան մտնոլորդը? Օրը հիշադակելի է նաև այն առումով, որ Հունաստան համակաղոթային բանակում կար և պետք էր բանակումի պատրաստություններ տեսնվեր, ես կացած էի վիզա ստանալու, հունական վիզա, մինչ այդ ինգսած էր, որ ես ստանամ այդ վիզան, իսկ ինքը հետաքային կարն է, սկսկունքով միասին պետք էր երթայինք, իսկ ինք Արդուգանուխ պատրաստված էր, և սպասած ինձի, որպեսի վերաթարնամ, լքելու դունը, պեհիշեմ, որ շատ երթև եկեց, պատշկամ են սենյակ, սենյակ են պատշկամ, սենյակ են խոհանոց, բայց ցարցյալ ոչ մեկ կասկած արծնցնելով, պայուսակը տրամ մոտ էր, շատ բնական, այսպես ճամփելու ընթացքով, պարզապես ցտեսությունը, ասինք, մայրը սովորություն ուներ պատշկամ են հետևելու մինչև թաղին ծայրը, և այդպես էլ արավ ընկերաց այրեն և քնած. Այսօր երդասարտներուն ձեր խոսք ինչ պիտի լանգերի մարալ? Այսօրվա երդասարտներուն կամ մինչև իսկ մեր տարեկիցներուն խոսք ուղելը այդքան ալ հեշտ չէ կամ թյուրուն չէ կամ ավելի ճիշտը նաև թերևս իմ կործս չէ, պարզապես ես որպես նման թաստիարակությունը ստացած մեկը գրնամս էլ, որ առաջնահերթությունը ասկային գրթությունն է, որու մեջ ներարված է նաև իրականության մեջ մեր բարակային որպես հայ մարդկային որոշ տվյալներ և գետեր, եթե գրնանք մենք որպես ծնող մեր զավակները մեծներ որպես այդպիսին, և հագարականոր, որ շատ կխոսվի աստարու զարկացումներու և այլն և այլն ասպոլոր պաներու մասին, այո, այդ պոլորեն ետ մնալն ալ մեր կործը չէ, ընտագարագը պետք է լանք հարաճատեմ թերևս պոլոր մարզերու մեջ անխդիր, բայց այդ հարաճատիմությունը նաև պետք է լա մեր ասկային, այսպես նգարակրային հատկապես ծիրեն ներս, գտնեն իրենց մեջ ոչ թե Լիզբոնի դղոց ունեցած այդ ուժը, գամքը, վճռականությունը, այդքան ահեղ և նաև սոսկալիին ընդարաջ երթալու կաչությունը, ոչ թե այդ ծայրահեղությամբ, բայց նվազակույնը ունենան իրենց մեջ հարքանքը, սերը, հբարդությունը պատկանելու ասկիմը, որը իսկապես հբարդություն կաստ է, իսկապես հբարդանալիք է, որ աստղակը ապրեցան, մինչ օրս ալ մենք կաբրինք ինչու չէ, ունենալ այդ բոլորը մեջը, և ըստ այնմ մեծերը գրտեն իրենց զավակները, իրենց տան թաստիարակությունը, իրենց պատկերասպյուրները, հերու մնալը, մոտեցանք շատ այնպիսի ցավալի հարցիմը, թուրքեն, թրքագանեն, թրքափարոյեն, և այլն, և այլն, և այլն, որը այսօր ճշմարտապես շատ կտեսնենք, և որը որպես արկածում կընդունվի կամ գխոսվի շատ-շատերու կողմ է, ջանչնան իսկապես ով են, պարզապես նվազակույն չափով երդասարտության կամ ծնողներուն պարզապեսի խորոտ սրդի գցանգամ պամը, որում մեջ ես կպործեմ չսխալիլ, ադոր համար ալ գրնամ հորդորել կամ ըսել, որ ադե ծանգալին առաջնահերթություն ներթասեն իրենց կյանքին մեջ, կգարձեմ, որ ասկութենեն և հայրենիքեն ավելի վեհ բանալ չի գրնար ալալ հայ անհատին համար, այո ապրինք մեր կյանքը շատ բնական ձևով, բայց նաև առաջնահերթը լա այդ վեհ քաղապարները, որոնք նաև դեղմը շպոտ է հերու գպահեն երիտասարդությունը, հատկապես այսօրվա գոյություն ունեցող շպոտներ են և խառնի ճաղանջեն, այս է ոգևոր է, ասեմ, ասին Լիզբոնի այս տղոց հինգինալ այդ քաչությունը և վճռականությունը լա իրենց մեջ, սիրելու իրենց ազգը և վեհ քաղապարներու համար, եթե ոչ իրենց կյանքը, կոնե իրենց արորյա ապրած կյանքի մեջ դեղ դալու այդ բոլորին։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Ուղղակի բանացայինը։